Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանն առաջիկայում պաշտոն կստանա։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռևս Հունան Պողոսյանին մարզպետ նշանակելու օրերին հայտարարեց, որ պետական կառավարման համակարգում պետք է ներգրավեն նաև ճանապարհ անցած պրոֆեսիոնալ կադրեր։ Հայտնի է, որ Արցախյան հիմնահարցը մեր երկրի համար կարևորագույն նշանակություն ունի ու դրա լուծման մասին խոսակցությունները վերջին շրջանում ակտիվացել են։ Քաղաքական դիրքորոշումը հստակ է։ Նիկոլ Փաշինյանը զիջումների չի գնալու, հետևաբար լուծումը մոտ չէ։ Դատելով նրա հարաբերական ելույթներից, վարչապետն առավել հակված է արկա իրավիճակի միջազգային ճանաչման ուղղությամբ կոնկրետ քայլեր իրականացնել, ու դա նշանակում է, որ իրավական դաշտում անելիքներ կան։ Ու որպես այդ ոլորտի լավագույն մասնագետներից մեկը թերևս գործին կմիանա Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության կառավարության նախկին ներկայացուցիչ Գևորգ Կոստանյանը։ Նա Արցախյան հիմնահարցի իրավական մեթոդաբանությանը միջազգային իրավունքի տեսանկյունից առավելագույն լրջությամբ և խորությամբ է տիրապետում։ Հիշեցնենք, որ անկուսակցական Գևորգ Կոստանյանը իրավաբանական հարթության մեջ նախորդ տարի հասավ այնպիսի հաջողության, որ Արցախի ներկայացուցիչ Էմիլ Բաբայանը մասնակցեց Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախարարների կոմիտեի նիստին։ Վերջում հավելենք, որ հետհեղափոխական Հայաստանում նախկին իշխանության կադրերի ներգրավումը կատարվում է մի պայմանով. նրանք նախկինում չպետք է մասնակցած լինեն որևէ կոռուպցիոն պատմության։ Գևորգ Կոստանյանի անունը ըստ էության չի կապվում որևէ կոռուպցիոն գործարքի հետ, ավելին նա որպես դատախազ անհանդուրժող է եղել նման երևույթների հանդեպ։